Անդրադառնանք նաև վաղվա եղանակին, առաջիկա գիշերվա և վաղվա կանխատեսումներին անդրադառնում է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Երկար ու դժվար օրից հետո հետս հետ է անցնում ենք մեր առօրյա բնականոն կյանքին, աշխատելով հնարավորինս շուտ ապակինվել և կառուցել ամենավիրված բան։ Ինչևից է, աշնան վերջին շաբաթներն են և եղանակն էլ ըստ օրինաչափության աստիճանաբար ցրտում է և ձեռք բերում բնորոշ նկարագիր։ Նոյեմբերի 17-ին Հանրապետության ամբողջ տարածքը կգտնվի անպամացության գոտում։ Առանձին շրջաններում սպասվում են թույլ տեղումներ։ Գիշերային ժամերին լեռնային հատվածներում տեղումները կլինեն թասցյան տեսքով։ Օդիջերմաստիճանն արդեն բավականին նվազել է, գիշերային ժամերին նվազագույնը հասնելով 8 աստիճան ցրտի, ցերեկային ժամերին բարձրանալով առավելագույնը մինչև 13 աստիճան տաքության։ Օդիջերմաստիճանի հաջորդ նվազումը սպասվում է նոյեմբերի 18-ին։ Այժմ ջերմաստիճանների մասին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում այս գիշեր օդիջերմաստիճանը կլինի 8 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդիջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 8 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 12 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում և Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդիջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 2 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 5 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 2 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 12 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդիջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 3 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 3, ցերեկային ժամերին մինչև 13 աստիճան տաքություն։ Արցախում եղանակը կլինի անպամած, այս գիշեր և վաղ նորվա ընթացքում սպասվում են տեղումներ։ Օդիջերմաստիճանը այս գիշեր կլինի 3, վաղը ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Ջավախքում եղանակը կլինի անպամած, սակայն էական տեղումներ չեն սպասվում։ Օդիջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 3, վաղը ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում էլ եղանակը կլինի հիմնականում անպամած, տեղումներ առայժմ չեն կանխատեսվում։ Օդիջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 0-ին մոտ, վաղը ցերեկը առավելագույնը կդիտվի մինչև 13 աստիճան տաքություն։ Եղանակային կանխատեսումներ թերևս այսքանն էին։ Այսքան այս ժամին, շարունակեք հետևել Երկիրն այսօրի թողարկումներին, հետևեք նաև լրահոսին մեր կայքում, Երկիր Մեդիա.am, մեր Facebook-յան էջում և Telegram-ի մեր ալիքում։